Արիոսականություն, բազում գայլեր շրջում են գարների հանդերցներով, գարան հանդերցներ են կրում, և ոչ թե մագիլներ և ժանիքներ, այլ հեզության և հանդարտության հանդերց առած, խոնարության կերպարանքի միջոցով պատրաստվում են խաբել սրտով ամեղներին։ Այսուհետև մեզ պետք են հոգևոր շնորներ, զգաստ միտք, հայեցող աչք, որպեսզի որոմը իբրև ծորեն տգիտությամբ չուտենք և կորուստյան մատնվենք, որպեսզի գայլին սատանային հրեշտակ չհամարենք և նրա կողմից խեղվենք, քանզի շատերը կան, որ թալանում և կողոպտում են ճարտար խոսքերով և խաբեության ունայնության պատրանքներով։ Սուրբ Գյուրեղ Երուսաղեմացի կոչումը ընծայության։ 4-րդ դարի սկզբից եկեղեցին դուրս է գալիս ընդհատակից և իր սրբազան կամարների տակ առնում հեթանոս աշխարը։ Ողջ հասարակությունը վերևից ներքև բռնկվում է հոգևոր զարթոնքով։ Սկսվում է վերափոխվել և եկեղեցանալ հին աշխարը։ Բայց եկեղեցու ինքնաբացահայտվող միտքը անմիջապես լուրջ ընդդիմամարտությունների է հանդիպում։ Մեկը մյուսի ետևից Երևան են գալիս հերետիկոսական վարդապետություններ և աղանդավորական ուսմունքներ։ Ծավալվում է դժվարին և տևական պայքար։ Ամբողջ 4-րդ դարը անցնում է բուրըն աստվածաբանական վեճերի մեջ և նախ և առաջ արյոսականության դեմ։ Շատ հիմքեր կան ենթադրելու, որ Արիոսը կապված էր Անտիոքի դպրոցի հիմնադիր Լուկիանոս Սամոսատացու հետ։ Այս էր հենց սկզբից մատնանշում Սուրբ Ալեքսանդր Աղեքսանդրացին, իր թթխմորը ավերցրել է Լուկիանոսի անպատվությունից։ Արիոսը ելնում էր այն բանից, որ Աստված կատարյալ միակցություն է և ինքնափակ եզակիություն, և այս Աստվածային եզակիությունը Հայր Աստվածն է։ Մնացած ամեն ինչ, որ գոյություն ունի, իր էությամբ խորթ է Աստծուն, և ունի մեկ այլ ինքնուրույն էություն։ Աստվածային գոյության կատարելությունը բացառում է այն բանի հնարավորությունը, որ Աստված իր էությունը հաղորդի կամ հատկացնի մեկ ուրիշին։ Ըստ այսմ, բանը կամ Աստծո որդին, որպես անձ, որպես իսկապես գոյավոր, անկասկած խորթ է և նման չէ հորը։ Նա իր գոյությունը ստանում է հորից, ինչպես այլ արարածները, և գալիս գոյության որպես միջնորդ արարչության մեջ, աշխարի տնօրինության համար։ Հոր և որդու միջև գոյություն ունի ժամանակային տարածք, և որդին համահավերժ չէ հորը։ Հակառակ դեպքում, ըստ Արիոսի, կլինեին երկու անսկիզբներ, այսինքն երկու սկիզբ և մեկ աստվածության ճշմարտությունը կժխտվեր։ Այլ կերպ ասած, եղել է երբ չի եղել, երբ չի եղել որդին, չկար և եղավ, առաջացավ, ծագեց։ Սա նշանակում է, որ որդին ոչ է էից է, նա արարած է, ինչ-որ առաջացած բան։ Այս պատճառով ունի փոփոխական բնություն, ինչպես այլ առաջացած բաները։ Աստվածային փառքը նրան հաղորդվում է դրսից, ըստ շնորի։ Ընդհանուր առմամբ այսպիսին է Արիոսի ուսմունքը, որքանով որ մենք կարող ենք դատել ըստ պահպանված հատվածների, ըստ էության, այն երրորդության խորհրդի մերժումն է։ Երրորդությունը նրա համար առաջացած և ածանցված մի բան է։ Նա առաջացել է, բաժանված է ժամանակահատվածներով։ Նրա անձերը իրար նման չեն, խորթ են մեկ-մեկու, և ոչ համահավերժ, մինչև անվերջություն իրար նման չեն։ Արիոսը խիստ մոնոթեիստ էր, իր տեսակի մեջ աստվածաբան հուդդայիստ։ Նրա համար երրորդությունը մի աստված չէ, կամ մեկ և միակ աստվածը Հայրը, որդին և հոգին բարձրագույն և առաջնաբույնույթ արարածներ են, աշխարի արարման միջնորդներ։ Միանգամից զգացվում է, թե որքան է կապված Արիոսի աստվածաբանությունը ժամանակի խնդրի, արարչության և աշխարի առաջացման հարցերի հետ։ Այս հարցը նրա համար հիմնական հարցն է։ Արիոսը չի տարբերում ծնունդը արարումից,
Նրա համար երկուսն էլ առաջացում են։ Առաջացումը Արիոսը ժամանակից դուրս չի կարողանում ընկալել։ Սրանով է պայմանավորված նրա սկիզբ հասկացողության երկիմաստությունը։ Այնինչ առաջացել է ունի սկիզբ, իր գոյության պատճառը, որը իրենից դուրս է և իրենից առաջ է։ Բայց սկիզբը երկու իմաստ կարող է ունենալ. նախ որպես գոյության աղբյուր և հիմք, երկրորդ որպես ժամանակի պահ։ Արիոսի համար այս երկուսը համընկնում են։ Արիոսականությունը աստվածաբանական մտքի առջև դրեց փիլիսոփայական խնդիր։ Արիոսի գայթակղությանը եկեղեցին նույնպես պատասխանեց փիլիսոփայական հասկացողություններով և ձևակերպումներով։